Փորձել ենք այնպես անել, որպեսզի հանրային պաշտպանությունը լինի բարձր մակարդակով, այսինքն քաղաքացին, որ անվճարունակ է, իրեն ընդհանրապես մեկ վայրկյան նույնիսկ չզգա, որ ինքը այսպես հաճելի չէ այդ գրասենյակում։ Այդ տեսակետից ստեղծվեց աշխատանքային խումբ։ Աշխատանքային խումբը իհարկե կարճ ժամանակ տրվեց, որտեղ բավականին ծավալուն աշխատանք էր սպասվում, բայց կարճ ժամանակում ներկայացրեց իր տեսակետի եզրակացությունը, տվեց առաջարկություններ։ Դրա հետ կապված մենք նոյեմբեր-դեկտեմբեր ամիսներին տեխնիկայով համալրեցինք հանրային պաշտպանի գրասենյակը, ու որպեսզի կարողանանք նոր փաստաբան ինտեգրենք հանրային պաշտպանի գրասենյակ, այսպիսի, այսպես ասած, քաղաքականությունը իրականացվում։ Նայեք, հանրային պաշտպանի գրասենյակում ընդունվեց փաստաբանը, որը ստանում է 325,000 դրամ աշխատավարձ, մոտավորապես թիվը հիշում, ինքը մաքուր 245,000 դրամ գումար է ստանում։ Եկեք գրանցենք, որ դա բարձր աշխատավարձ է ելնելով մեր սոցիալ-տնտեսական վիճակիցը, և շատ փաստաբաններ կան, որ ուզում են լինեն հանրային պաշտպան։ Եվ մենք հիմա փորձում ենք այնպիսի մի, այսպես ասած, ընթացակարգեր նախատեսել, որպեսզի որակյալ մասնագետներ լինեն հանրային պաշտպանի գրասենյակում։ Ավելին ասեմ, քաղաքականությունը այնպես է վարվում, որպեսզի առնվազն 30% լինեն երիտասարդ փաստաբաններ, որպեսզի այդ երիտասարդ փաստաբանները իրենց ջանասիրությամբ, իրենց ենթուզիազմով փորձեն, այսպես ասած, լինեն այդ կառույցի դինամիկ ուժը։ Նախատեսվել է մրցույթ 2014 թվականին, մենք մոտ 50 հանրային պաշտպան կա և մոտ 20-ին համալրելու ենք մրցույթով։ Չենք ուզում ամբողջությամբ 100%-ով փոխել կազմը, որպեսզի ցնցումներ չառաջանա, որովհետև մարդիկ կան, որ իրոք լավ են աշխատում հանրային պաշտպանի գրասենյակում, և որպեսզի փոփոխություններն էլ միանգամից, այսպես ասած, վիրահատության չնմանվեն, փորձում ենք այսպես 20% հիմա մոտ 20% կգնա մրցույթ, մրցույթում ձևավորվել է հանձնաժողով, հանձնաժողովում իրենք կգան համապատասխան որակավորման քննությունների նման քննություններ կանձնեն, այսինքն պրակտիկ աշխատանքներ, բողոք կկազմեն համակարգչից օգտվելու իրենց գիտելիքները կստուգվի, որովհետև այսօր մենք ունենք հանրային պաշտպան, որը ինքը համակարգչին չի տիրապետում։ Իսկ այսօր դուք էլ լավ գիտեք, որքան է լավ փաստաբանին, թե ինքը համակարգչին չտիրապետեց տեղեկատվության լավ աղբյուրը, օրինակ նույն ինտերնետը, եթե նա չկարողացավ օգտվել այդ տեղեկատվական աղբյուրից, ապա տուժելու է վերջում մեր քաղաքացին։ Մշակվում է նոր կանոնակարգ, որտեղ քաղաքացի և հանրային պաշտպան փոխհարաբերություններն են հստակեցվելու, այսինքն մենք ուզում ենք պլանավորել, երբ որ քաղաքացին մտնում է հանրային պաշտպանի գրասենյակ, այդ պահից սկսած նրա ամբողջ քայլերը, այ մոտեցավ, ովը իրեն ընդունելու, որ դեպքում իրեն կարող են մերժել։ Դուք գիտեք, որ հիմա քաղաքացական գործերով նաև հանրային պաշտպանի գրասենյակին կարող են դիմել, և այստեղ շատ հետարքիր, այսպես ասած, մի հատ առանձնահատկություն կա, որն է դա։ Քրեական գործերով արդարադատության շահի ձենելով ցանկացած մեղադրյալի մենք պարտավոր ենք տրամադրել հանրային պաշտպան։ Քաղաքացական գործերով մի քիչ այլ է, նա պետք է որոշակի սոցիալական խմբի պատկանի, եթե պատկանեց այդ խմբին, այստեղ հարց է առաջանում, արդյոք այդ քաղաքացու պահանջը աբսուրդի մեջ չի տեղավորվում։ Պատկերացեք, օրինակ քաղաքացին գալիս է, ասում է, օրինակ ես առաջի կարգի աշմանդամ եմ, այսինքն նրան հասնում է անվճար իրավաբանական օգտություն, և նա ասում է, խնդրում եմ ինձ համար հայց կազմեք, որպեսզի կառավարության շենքը, օրինակ, ճանաչվի ինձ սեփական, իմ սեփականությունը։ Հիմա այս դեպքում մեր մոտ հիմա այս պահին մասնագետներով դրա վրա են աշխատում, արդյոք հանրային պաշտպանի գրասենյակը պետք է մերժի նրան, օրինակ ասի արգելիս, այդ անհիմն պահանջով մենք չենք կարող դիմել դատարան, կամ անօրինական պահանջ եք ներկայացնում, դա չենք կարող, այս մասով մենք պետք է ձեզ մերժենք, օրինակ, որպեսզի չարաշահումներ տեղի չունենան, և ես ուղղակի պարզ օրինակ բերեցի, մի քիչ աբսուրդի հասնող, որպեսզի ընդգծեմ, բայց կան դեպքեր, երբ որ դա կարող է իրոք շատ դժվար լինի որոշել, դա անհիմն է թե հիմնավոր, ելնելով նաև մեր ոչ միատեսակ դատական պրակտիկայից։ Եվ այս տեսակետից մենք փորձում ենք կանոնակարգել և այդ հարցերը ամբողջությամբ կարգավորել։ Ուրեմն նախատեսում ենք հանրային պաշտպանի աշխատանքները սկողության նոր մոդելների ներդնում։ Օրինակ, հիմա աշխատանքային խումբը դրա վրա այսպես ասած աշխատում է, ցանկանում ենք այսպես անել, լինի նաև մոնիտորինգի մի քանի մոտեցում։ Օրինակ, հանրային պաշտպանը գնում է դատարան և իր վստահորդին է պաշտպանում, մենք հասկանում ենք, որ հոգեբանորեն վստահորդը կարող է չբողոքել իր հանրային պաշտպանից, և մենք կունենանք համապատասխան մարդիկ, աշխատակիցներ, որոնք կգնան, հանրային պաշտպանը չի մանա, որ իրեն լսում են, կգնա և դատական նիստը կլսի ուղղակի, կձայնագրառի, հետո դրա հետ կապված իր, այսպես ասած, զեկույցը կկազմի։ Երկրորդ նախատեսում ենք, որ հանրային պաշտպանի աշխատանքից հետո կամ ընթացքում
առանձնազրույցներ կլինի իր վստահորդի եւ հարազատների հետ։ Այսինքն մենք փորձենք այդ մոնիտորինգի եղանակով պարզել, իրոք հանրային պաշտպանը պատշաճ իրավական օգնություն է ցուցաբերում, թե ուղղակի, այսպես ասած, ուղղակի նշում է կատարում, որ ինքը գործ է արել։